այս հատուկ իմ համար են տնկել Brookside Garden-ում այդ դեղինները։ Այն սիրուն ճանապարհ է, այս Brookside Garden-ի ճանապարհը, տեսեք։ Եկել ենք էս այս Brookside Garden-ը, որ մենք ամեն սեզոնին գալիս ենք գարնանը, աշնանը, ամառը, բոլոր այս տարի բաց էինք թողնելու աշունը, բայց ասինք չէ, անհնարին է։ Brookside Garden-ը հասանք արդեն, հիմա նկարեմ աշունը, սիրուն ամենալավ եղանը սեզոններից է այս այգու, ես շատ եմ սիրում այս այգին, իմ բոլոր վիդյոներում ես այգին կա տարբեր եղանակներին, որովհետև ամեն եղանակին ինքը տարբեր է ու սիրուն։ Փորձարկեմ նոր ձողը, սիրուն այգի է, շատ սիրուն այգի։ Խնամված, մեր տան մոտ ու անվճար։ Այդ սիրուն տաղավար կա, ասեմ։ Ես տեսա, պատիկներ են, ինչ են, հետ գնամ նայում։ Բադեր կա ինստեղ, մեծ-մեծ։ Սազիս տխելն եմ։ Եսա, բադերը։ Ենքան սիրուն է, որ մենք ամեն օր աշխատանքի նման պետք է գանք ստեղ։ Կարուն ամար աշուն բոլոր եղանակներին։ Ոնց կարելի այս է։ Մեր տանից ընդամենը 20 րոպե է հեռու։ Մեր չգալը։ Ուրիշները սենց այգի գալու համար վճարում են։ Ստեղ ինձ սիրուն է։ Մի գնա, ես տեղ ուզում եմ նկարվել։ Ձայնը լսում եք թռչունների։ Լավն է, չէ՞, այս մասն է։ Կարմիրը, այս արահետը։ Ես ամի քանի մի երկու շաբաթից դրիֆտերները կթափվեն, ձմեռային սեզոնին կանցնի այս այգին, ձմեռն էլ է հետաքրքիր, ձմեռն էլ լույսեր են դնում, լույսային ֆեստիվալներ են ունենում։ Մտանք իրանց կոնսերվատորին, ջերմոցի մասը մտանք, հեսա, ջերմոցի մասնը, ոկեյ, բղվակը աղմուկը շատ արվում է, չէ, այլև որկան շատ մեծ էֆեկտ չէ տեսնում, ժամանակները նեղը ավելի հետաքրքիր է եղել, այդտեղ բանանի հսկա միշտ ծառ կա, հեսա, երբեմն այդ բանանները վրան է լինում, հիմա ես չեմ տեսնում այդ բանանները վրան, բանաններ կա վրան, չէ, ուր է, հա, այս մեկի վրա կա, բայց չէ, քաղել են, թե նոր աճում, նայում ես դրանք, հա, հետա կա, ստեղ կա, իսկ սա տեսնում ես, սա էլ ա լինելու երևի, հա, հլը փոքր են, հա, երևի, ես չգիտեի, միշտ ինձ մեծ եմ տեսել,
Այնեն տեղին, մեր։ Այն մի դեղի նկար էլ ապոսելի տել։ Հասմեն հասել է։ Բա այս կալաները նայի, կալոյա ինչ է սիրան կարծեն։ Այս սկտակները ինչ իրոտ են սկտակները։ Ոայ, դկները, ես են նորա ոնցոր։ Ես անձյալ անգամ այս դկները չէի տեսել։ Մեն տանեմ արևը լամ դուստա։ Վիշապի տարին ա երևի, այս տարի վիշապի տարի էր էլի։ Բայց սա նոր են արել։ Ասենք տարվա սկզբին չկար ես վիշապը։ Այս տեղին տաղիկների մոտ։ Հայկական լիմանի տարա, տեղին սիրում։ Նա մեծ-մեծ լիմանները։ Ես հատուկ ես լիմանի տարը տարեմ նաև։ Լավ մեծ լիմոնները վրան։ Մեկ էլ ես եղին դիզանկերները։ Վայ, արիստեղ էլի, արի, արիստեղ նկարեմ, դուք հետ էսեք։ Ես տեղին տաղիկների ժամանակ նա նխետերնը պինկերն են վարձակույները, ու ես հակած եմ նրիվ տեղին, ով գալիս ասմա, ճամապատասխանա։ Այս լիմոնի տարը դուք տեսակ արդեն։ Ստեղելի այս հետևը ստեղինները։ Ստեղի տին սիրուն ա լիմոնի տարը։ Ապսոս այս ձայնը խանգարում ա, մի տեսակ սինարաղթին են անում, այս ձայնը խանգարում ա, այս մեր մին ա, այս իրավա։ Ստղել դրսի մասն ա, ուղելի սկիտերնիկները դվել են, որ մարդիկ կան նստեն, նկարվեն։ Այլ փոքրիկ շատ էր վանկա։ Նոյեմբերի սկզբից սկսում են պատրաստվել ձմեռային լույսային ֆեստիվալին։ Այստեղ բոլորը լույսերով կոմպոզիցիաներ են անում։ Լավն էր այսօր կոնսերվատորիան իրանց ջերմոցի մասը նկատի ունեմ։ Միշտ չէ, որ այդքան նախ վերանորոգում էին երկար ժամանակ, ինչքան գալիս էին, այն հետևի մասը փակ էր, հիշում ես։ Իսկ ստեղ էլ ա, որ գույնն է հակնես, մատ չես լինելու, որտև աշունը գունեղ ա, միագույն չի։ Հետևն է սենց լույսկա։ Այստեղ շատ սիրուն ծաղիկներ են լինում, կապույտ, ես եկել եմ էս հատուկ ես ծաղիկների ժամանակ, կապույտ ող կույզով։ Անունը պահիտակ մտքիցս հրավ ճիշտ ասած։ Ես այդ ժամանակ ես հատուկ եկա ու նկարներ ունենք շատ սիրուն։ Վարդերի տեղել կա, բայց Վարդերը մայիսին ան ստեղ լինում, ինձ թվում ա Վարդերը արդեն
կան։ Այլ դուք տեսեք էս էս քյուրիկը ոնց է տեղի դրած ձթումը ուտում։ Ու իրա հեջ պետքը չի։ Այսենց այս տեսնում եք ոնց է փորել այնտեղ։ Ու սա ու մեզ կողքը կանգնած են բացարձակ ինքը չի։ Իրա հեջ պետքը չի։ Այս դդումները դրել են զարդարելու համար, բայց այս սկյուրիկները, այս դդումները բոլորը ուտում են։ Այհենց հիմա այնտեղ մի հատ ավազակ սկյուրիկ, մայես բրնեմ, նորից եկավ, տեսավ մենք այնտեղ չենք, էլի մտավ, սկսեց ուտել։ Ես վախենում եմ։ Լմտի մի հատ դդումիդ մեջ, ահա, ապրես, ապրես։ Շատ ապրես, արեցիք դու ինձ։ Այն ինչ որ ես ուզում էի։ Նավարի նկարել կնդանք գոնը, քիչ մնաց։ Աստեղ այդ լճակ ունեն իրանք, այդ լճակի մոտ գնանք, մեծ լճակա, որտեղ միշտ բադեր կան, տեղ է փոքրիկ փայտյա կամուրջներ են դրել։ Կրյաները կան, այո, կրյաները էլ են լինում, ամառը որ շոգ է լինում, այդ կրյաները բարձանում են այդ քարերի վրա, տականում են, գորտերը կլինեն երևի։ Այսօր շատ հետաքրքիր քարերով բաներ են։ Այս մասը շատ սիրուն է։ Ես սպասում եմ այս թիմը գնա, հետո մենք մտնենք այդտեղ մի հատ նորից։ Այս շատ լավն է, այսի հատ ու կարած բան է, նայի։ Հատուկ մանգայ, ես այնտեղ չէի գտնի իմ համար։ Brookside Garden մենք։ Այսօր նոյեմբերի 2-ն է 2024, արևոտ օր է, մի քիչ աստիճանը բարձր չէ երեկվա պես։ Շատ լավ է, հիմա լսի։ Ուրեմն թող երկար մի քիչ լինի վիդեոն։ Ուրեմն Brookside Garden-ում ենք, այս հատուկ իմ համար երևի այս դեղինը, դեղին բույսը աճացրել են, ես դեղին գլխարկով, այսենց համապատասխան, եկել եմ ստեղ, հիանում եմ այս պարտեզով։ Դուր։ Ես Սամսի վեր իրիսոր։ Կաղա կոր եմ ես դեղինների մեջ մանգան չը գտեն ինձ։ Ճար ասել, այս հսկայական ես, քարը դրած է, թե բայց քարը դուրս չի գալիս, ավելովա, մենք նկարվենք։ Հատ նկարեմ առանդ ինձ, տես արանը տեսեք, հետո ես կմտնեմ մեջ։ Ճապոնական տաղավարը։ Հենց պտտվում ենք, պտտվում ենք, պտտվում ենք, մինչև, մինչև ճապոնական տաղավարը երևա։ Հեսա։ Մեկը։ Կարմիր։ Կամ ես, սովորական ծառեր են, ուղղակի տերևների գույնն է տարբեր, աշնանային։ Աս
Ասեք, որ Աշունը ամենասիրուն եղանակն է տարվա։ Բնությունը ամենամեծ նկարիչն է։ Ինձ թվաց այս տարի ուշ եմ եկել, այսինքն այն հմայքը արդեն չի լինի, մեծ պատկերացրեք, չէ։ Շատ լավ եկել եմ։ Ամենտեղ սիրուն է, ամենտեղ մի բան կա։ Այնտեղ կարմիր մի հատ ծառ էր լինում, բայց ես չգիտեմ, հիմա ինքը շուտ էր թափում այդ տերևները, այդ կարմիր ծառը, հիմա ես չգիտեմ ինքը թափվել է թե չէ։ Գնամ եւ կտեսնեմ։ Ենք ոմից մուտքը փակ էր, ճապոնիս տաղավարը, ճապոնական տաղավարի վերանորոգում էին անում, հիմա որպեսի մտնենք ճապոնական տաղավար, պետք է հետևի մուտքից մտնենք, ոկեյ, ասեք տեսնենք, ծամա թավվելը, այո, այս մի ծառը, ես հիշում եմ, այս ծառը, որ տեսնում եք թափված է, ինքը շատ ուժեղ կարմիր տերևներով է, հիմա թափվել է, կարելի ասել մի քիչ ուշ ենք եկել մի 2-3 շաբաթ։